Այս նվերները, որը որ դուք տեսաք, սահմանամերձ մարզի երեխաների համար էր կազմակերպվել։ Նախաձեռնության անունն է Դարձիր Սանտա։ Սահմանամերձ մարզի երեխաները գրում են նամակներ, այդ նամակները թվայնացված տեսքով արդեն հասնում են մեզ։ Մենք կազմակերպում ենք, ուսանողները գալիս են, վերցնում են նամակները եւ համապատասխան նվերը գնելով բերում են այստեղ, մենք հավաքում ենք, փաթեթավորում ենք։ Մեզ մոտ այդ ամբողջ ընթացքը, եթե չեմ սխալվում, որպեսզի ավելի հստակ լինի, օրեր չեմ կարող նշել, բայց մեկ շաբաթվա ընթացքում ա եղել, այսինքն երեխեքը շատ մեծ հետաքրքրությամբ, մեծ սիրով եկել են, վերցրել են նվերները, բոլորը փաթեթավորած, գեղեցիկ կերպով բերել հասցրել են ուսանողական խորհուրդ։ Նախաձեռնությունը ի սկզբանե եղել է Ճարտարապետության եւ Շինարարության Հայաստանի ազգային համալսարանինը։ Նրանք ամեն տարի իրենց մոտ կազմակերպում են, այս տարի արդեն միջբուհական ինքընդլայնում է ստացել, Հայաստանի շատ բուհեր մասնակցում են, այդ թվում նաեւ Ռուս-հայկական համալսարանն է մասնակցություն ունեցել։ Մեր մոտ երեխաները շատ-շատ մեծ ակտիվությամբ, շատ-շատ մեծ սիրով ու հոգատարությամբ են այդ ամենը անում։ Նույնիսկ շատ դեպքերում նամակներ կային, որ ավարտվում էին արդեն, իսկ իրանք ուզում էին մասնակցեն, ինձ շատ-շատ տեղերից գրել են, ասել են, իսկ նամակները վերջացել է, ոնց կարող են գանք վերցնել բան, բայց ես ասացի, որ ցավում եմ, քիչ նամակներ էր հատկացվել, մոտավորապես 93 նամակ էր հայ-ռուսական համալսարանին հատկացվել, մեզ Վայք շրջաններ եղել, մենք մեծ սիրով բոլոր նվերները փաթեթավորել ենք եւ մենք ինքներս մեր ձեռքով պիտի տանենք ու երեխեքին հասցնենք եւ հույս ունենք, որ այս մեր փոքրիկ ներդրումը երեխեքին ժպիտներ եւ ջերմություն կպարգևի։